Ιησούς Χριστός Ιανουνόφ. Αμέν. Աստծո խոսքին պիտի գանք եւ Աստծո խոսքի վրա կենտրոնացած այսօր պիտի փորձենք մեր կյանքն ու ընթացքը վերանայել։ Այսօրվա նյութը, որ ուզում եմ ձեր առջև բերել եւ բաժնեցել, գալիս է Գողոսացիներին ուղված նամակից։ Եկեք լսենք Աստծո խոսքը երկյուղածությամբ։ Գողոսացիներին ուղված նամակ, առաջին գլուխ, 9-րդ համարից սկսած պիտի գարթանք։ Լսեցեք Աստծո խոսքը։ Դրա համար մենք էլ այն օրից, երբ լսեցինք, չենք դադարում ձեզ համար աղոթելուց եւ աղաչելուց, որ լցվեք նրա կամքի գիտությամբ, ամեն իմաստությամբ ու հոգեվոր իմաստությամբ, որպեսզի դուք ընթանաք, ինչպես արժանի է Տիրոջը, ամեն բանում նրան հաճելի լինելով, ամեն բարի գործով պտղաբեր լինեք եւ Աստծո գիտությամբ աճեք, նրա փառքի զորությամբ ամբողջովին զորացած ամեն համբերություն եւ համառություն կցուցաբերեք հալածանքների հանդեպ ուրախությամբ, գոհություն մատուցելով հորը, որ մեզ արժանացրեց մասնակից լինելու սրբերի բաժին հասած ժառանգությանը լույսի մեջ, որը մեզ խավարի իշխանությունից ազատեց ու մեզ իր սիրելի որդու արքայության մեջ փոխադրեց, որի միջոցով ունենք փրկություն, մեղքերի թողություն, ամեն Աստծո խոսքին։ Ուշադիր լսեցեք այս նախադասությունը։ Ես հավատում եմ նաև Հիսուսին։ Եվ հիմա լսեցեք այս նախադասությունը։ Ես հավատում եմ միայն Հիսուսին։ Զգում եք տարբերությունը։ Տեսնում եք տարբերությունը։ Մեկ բար, մեկ համոզում, մտածելակերպի փոփոխություն կարող է մեր հավատքն ու ընթացքը փոխել։ Ավելին ասեմ, ոչ ճիշտ, ավելի կտրուկ, սխալ ուսուցումը, վարդապետությունը տանում է սխալ ապրելակերպի, վարվեցողության, կենսաձևի, մտածելակերպի, եւ սա անդրադառնում է ոչ միայն անհատական հավատքի կյանքի վրա, այլ նաեւ հավաքական հավատքի կյանքի վրա։ Եվ սրան ճիշտ հակառակ ուղիղ ուսուցումը, վարդապետությունը, Աստծո խոսքի վրա հենված այդ խոսքին հնազանդությունը օգնում է, որ ոչ միայն անհատը, այլ նաև հավաքական եկեղեցին Աստծո ուզածի պես, Աստծո ճանապարհների մեջ, Աստծո կամքի գիտության մեջ առաջնորդվի եւ ապրի։ Ամեն օր այս երկրի մեջ հազարավոր թերթեր են տպվում եւ մեծ ամասնություն այդ թերթերը իր մեջ ունի վաղվա օրվա մասին կանխատեսումներ, աստղագուշակության եւ այլ փիլիսոփայությունների եւ մոտեցումների միջոցով։ Ամեն օր մարդիկ այդ թերթերն են գնում եւ կարդում, որպեսի հասկանան, տեսնեն իրենց կյանքը, վաղը, ինչպես կարելի ավելի լավ դասավորել ու ապրել։ Կա որևէ կապ իմ ապրած կյանքի, սննդակարգի, մտքի վարժության եւ Աստծո կամքի իմանալու միջև։ Արդյոք Աստված անմիջապես է խոսում, արդյոք Աստված լսելի ձայնով խոսում է մեզ, արդյոք Աստված կարող է ինձ հետ անհատապես խոսել։ Սրանք հարցումներ են, որոնք անհանգստացնում են, որոնք մեզ մղում են պատասխաններ փնտրելու։ Արդյոք Աստված իր խոսքի միջոցով չի խոսում մեզ։ Արդյոք Աստծո խոսքը այլևս բավարար չէ, բավական չէ, որպեսզի կարողանանք իր ձայնը լսել։ Քրիստոնեական մեր հավատքի կյանքի մեջ շատ տարեր են ներմուծվել, շատ հոսանքներ են մտել, եւ մեր քրիստոնեական հավատքը այսօր վերանայելու կարիք ունենք։ Եվ երբ որ ասում եմ մենք, նկատի ունեմ
ամբողջ քրիստոնեական եկեղեցին, որին մաս ենք կազմում մենք։ Գիտեք, այս արտահայտությունը Christian mysticism, քրիստոնեական mysticism, առաջի դարի եկեղեցին տարապում էր սրանից, և ահավասիկ 2000 տարիներ եկեղեցին տակավին տարապում է այս փորձության մեջ ու միջոցով։ Ինչ է սա։ Աստծո խոսքը քարոզվում էր և քարոզվում է, մարդիկ լսում և ընդունում են Աստծո խոսքը, խանդավառվում, փորձում աճել և այդ հավատքի անկեղծ գիտության մեջ առաջանալ, հանկարծ հոսանքներ են ներթափանցում։ Այն, ինչ որ լսեցիք, լավ է, ճիշտ է, բայց բավարար չէ։ Այն, ինչ որ լսեցիք, վերանայման, ավելացումների կարիք ունի։ Եվ սա էր խնդիրը նաև այս եկեղեցու համար։ Երբեք, երբեք քրիստոնեական հավատքի հիմքերը չուզեցին փոխել, բայց ուզեցին վերանայել։ Չուզեցին վերցնել, բայց որոշեցին վրան ինչ-որ տարեր ավելացնել։ Եվ այս եկեղեցին ընկավ փիլիսոփայությունների, այլևայլ ուսուցումների, հանդերձյալ, անտեսանելի աշխարհի մեջ տիրող ուժերին հաճեցնելու ետևից, որ չլինի թե իրենց երկրային կյանքում իրենք բախվեն դժվարությունների և խնդիր առաջանա, և այդ խնդրի մեջ միայնակ մնան։ Առաքյալը փորձում է ամեն գնով օգնել և ցույց տալ, որ դուք որպես եկեղեցի, երբ որ լսեցիք խոսքը և այդ խոսքի միջոցով փորձարաբար ապրեցիք Քրիստոսի սերը և այն հավատքը, և դրա մեջ աճում էիք, դրա մեջ բարգավաճում էիք, պտղաբերում էիք, ինչ պատահեց։ Նաև Հիսուսին սկզբունքը մտավ եկեղեցուց ներս։ Միայն Հիսուսը վերցվեց, նաև Հիսուսին սկզբունքը մտավ եկեղեցու մեջ։ Քրիստոնեական հավատքի կյանքում, երբ որ նաևն է մտնում, մենք սկսում ենք Հիսուսին հավասար, Հիսուսին զուգահեռ այլ համոզունքների հավատալ, այլ համոզունքների հետևից գնալ, և այս եկեղեցին ընկավ այդ փորձության մեջ։ Կողոսյայի եկեղեցու գլխավոր խնդիրը այն ուսմունքներն էին, որ ներթափանցեցին և կասկածի տակ դրեցին Հիսուս Քրիստոսի մնայուն ամբողջական փրկությունը, և կարիք եղավ այդ փրկության վրա քարեր ավելացնելու, գործեր ավելացնելու, մասնիկներ ավելացնելու, որպեսի ամբողջանա, որպեսի իրենց մտքի, սրտի, հոգու համար հանգստությունն ու խաղաղությունը վերականգնվի։ Քրիստոսի գերիշխանությունը նվազեց, Քրիստոսի փրկարար գործը կարծես թե կիսատ մնաց, և իրենք սկսեցին դրա վրա տարեր ավելացնել։ Երբ որ կեղծ ուսուցումները ներթափանցում են եկեղեցի, եկեղեցին նաև իր եկեղեցական կյանքն է այդ ձևով կառուցում, և դրա դրսևորումը տեսանելի սկսում է Երևան գալ։ Այս եկեղեցին սկսեց իր համար անտեսանելի աշխարհին հաճեցնելու համար, որ չար է իրենց համոզումով, և այդ չար աշխարհի մեջ գործող հրեշտակները, ուժերը, տերություններն ու պետությունները, որոնք իրենց ազդեցությունը կարող են ունենալ այս անձերի վրա, սկսեցին հաճեցնել այդ ուժերին, որ չլինի թե իրենց նեղացնեն։ Գիտեք ինչ ձևով? Պաշտամունք մատեցելով, պաշտամունքներ մատուցելով։ Այս բոլոր ուսուցումները ուղղակիորեն հակադրվում էին այն հիմքին, այն շնորին, որ Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով հայտնվեց և հասանելի եղավ այս եկեղեցում։ Եվ սկսեցին գաղափարներ ծնվել այս եկեղեցուց ներս, որը
Աստված հեռու է մեզանից, անհասանելի է մեզ, այս աշխարը չար աշխար է, եւ այս աշխարի մեջ մենք վտանգված ենք, մենք մենակ ենք, դիվային ուժերը մշտապես սպառնալիք են մեզ համար, եւ ուրեմն պետք է միջոցներ ձեռնարկել, եւ ուրեմն պետք է որոշ բաներ անել, որպեսզի մենք կարողանանք մեր կյանքը ապահով ապրել այստեղ։ Այնինչ մեր քրիստոնեական հավատքը սովորեցնում է, որ Աստված մոտ է եւ շուտով, սկսած դեկտեմբերի, հենց որ մտնենք այդ Աստծո մոտ լինելու գալստյան շրջանի մեջ ենք մտնելու, որ պատրաստվելու ենք, որ տրամադրվելու ենք, որ մեր մտքերն ու խորհուրդները վերադասավորելու ենք, թե ինչ է նշանակում Աստված մեր մեջ, Աստված մոտ է մեզ։ Աստված ոչ միայն մոտ է մեզ, այլ ինչ որ արել է, ամեն բան բարի է արել։ Դրանք կարող են օգտագործվել չար նպատակներով, այո, որովհետև մեղքի աշխարհի մեջ ենք, բայց Քրիստոս խաչի վրա ազատագրեց, Քրիստոս խաչի վրա փրկագնեց, Քրիստոս խաչի վրա մեր կարգավիճակը փոխեց, մեզ խավարից դեպի լույս, մահից դեպի կյանք փոխադրելով։ Այն տարերը, որ փորձում էին ավելացնել, միայն խանգարում էր եկեղեցուն, որպեսի կենտրոնանան այն կարևորի վրա։ Տեր Իսուս Քրիստոսի կյանքը, մահը, իր բերած փրկությունը մեկ անգամ եւ ընդմիշտ, միակ ճանապարհը եւ կերպն է, եւ դրանից դուրս, դրանից առավել ոչ մեկ բան պետք չէ եւ կարելի չէ, որպեսի թույլ տանք թափանցի մեր հավատքի կյանքից ներս եւ փոխի մեր մտածողությունը, վարվեցողությունը, կասկածի տակ դնի Աստծո գործը Տեր Իսուս Քրիստոսի միջոցով։ Պողոս Առաքյալ անդրադառնում է այս հարցերին եւ ընդգծում շեշտակի ձևով Քրիստոսի գերակայությունը, գերիշխան լինելը։ Ուրիշ խոսքով, Աստծո աթոռը բարձր է բոլոր մնացած աթոռներից, Աստծո աթոռը վեր է բոլոր մնացած աթոռներից, այնինչ որ տեսնում ենք, տեսանելի աթոռներ եւ անտեսանելի աթոռներ, այնինչ որ մեր աչքերի համար տեսանելի է եւ մտածում ենք գերտերությունների, պետությունների, հզոր իշխանների եւ իշխանավորների մասին, եւ Աստծուն հակառակ դիվային ուժերի եւ դրանց իշխանների մասին, Աստված իր խոսքի միջոցով մեզ հստակ ձևով ասում է, որ իր աթոռը վեր է, եւ այդ գերիշխանությունը պետք է նաեւ մեր հավատքի կյանքի մեջ դրսեւորվի, այլապես կսկսենք այլ տարերի ետևից գնալ, այլ բաներ փնտրել եւ կառուցել մի շենք, ուր կարծես թե Աստված պաշտություն է, բայց դրան միացված, ամրացված են այլ բաներ, որոնք Աստծո խոսքին հակառակ են։ Այսօր մենք ապրում ենք մի դարաշրջանում, որ կոչվում է սինկրետիզմ, ուր ամեն ինչ միախառնվում է, միացվում է եւ փորձում են տարբեր գաղափարներ, փիլիսոփայություններ, մտքեր բերել, խառնել եւ ստեղծել մի նոր կրոն եւ ներկայացնել, որ սա ավելի թարմ է, սա ավելի նորություն է, սա ավելի գրավիչ է, սա ավելի հաճելի է, եկեք հետևենք սրան։ Մարդիկ փորձում են նոր փորձառություններ, նոր զգացումներ փնտրել, այնինչ այս նամակը գալիս եւ Պողոս Առաքյալի ձեռքով մեզ հիշեցնում է, երբ որ Քրիստոսի աթոռը կասկածի տակ է դրվում, հավատքը, համոզումը, հավաքական կյանքը եկեղեցին վտանգված է։ Առաքյալը սկսում է բառամթերքներ օգտագործել, որոնք այդ հերետիկոս ուսուցիչները եւ ուսուցումները սովորեցնում էին եկեղեցուն, ցույց տալու համար, որ այդ բառամթերքի մեջ եւ այդ բառերի միջոցով նույնիսկ պետք է գերակայությունը, գերիշխանությունը տրվի Հիսուսին։ Օրինակ,
Այս նամակի մեջ է, որ պիտի կարդաք, նրա մեջ է ամբողջ լիությունը։ Բոլոր այդ կեղծ ուսուցիչները ցույց էին տալիս, որ ինչ որ Հիսուս հայտնվեց եւ ի ցույց դրեց, ամբողջական չէր։ Դրա համար առաքյալը ստիպված է լինում այս նամակի մեջ շեշտելու, որ նրա մեջ է աստվածության ամբողջ լիությունը, նա միայն մի պարս ճառագում չէր, ճառագայթ չէր, այլ աստծո ամբողջ լիությունն էր նրանում։ Կատարելությունը, ամբողջականությունը, իմաստությունը, ամենը ամեն բանի մեջ հավասար է Տեր Հիսուս Քրիստոսի հայտնությանը, հավասար է Տեր Հիսուս Քրիստոսին, եւ ոչ մեկ այլ հավասար բան չի կարող լինել։ Այս իմաստով այս եկեղեցին տարապում էր եւ կարծես այդ այլ ճառագումների, ճառագայթների, լուսավորումների յետևից էր ընկել, կորցնելով այն միակին, որը միակ լույսի աղբյուրն էր իրենց համար։ Աստված ուղարկեց իր որդուն մեր մեղքերի համար։ Յուրաքանչյուր մարդ, ով հավատում է Հիսուս Քրիստոսին, փրկվում է եւ հանդիսանում է Քրիստոսի եկեղեցու մարմնի մի մասնիկ, եկեղեցու, որի գլուխը նա է։ Մենք միավորվում ենք Քրիստոսի հետ կենթանի հարաբերության մեջ։ Ոչինչ պետք չէ ավելացնել այս հարաբերությանը, որովհետև ոչ մի պակաս բան կա այդ հարաբերության մեջ։ Ոչինչ պետք չէ ավելացնել, քանի որ մենք ամբողջական ենք նրանով եւ նրանում։ Նայեցեք, թե Աստծո խոսքը ինչ է ասում այս նամակի մեջ, երկրորդ գլխի 9-րդ համարից, որովհետև նրա մեջ աստվածության ամբողջ լիությունը բնակվում է մարմնապես, եւ դուք էլ նրանով լցվեցիք, որովհետև նա է ամեն իշխանության եւ պետության գլուխը։ Առաքյալը գոհության աղոթք բարձրացնելուց հետո գալիս ու կանգնում է եկեղեցու առջև եւ մեկ այլ աղոթք է բարձրացնում։ Եվ այսօր մենք որպես եկեղեցի այս աղոթքի միջոցով պիտի վերանայենք մեր ընթացքը, մեր համոզումները եւ նայենք արդյոք այս նախադասությունները, որ հնչեցրեցի ամենասկզբում, մենք որ մեկ կարգավիճակում ենք անհատապես եւ հավաքականորեն։ Մենք հավատում ենք միայն Հիսուսին, թե մենք հավատում ենք նաև Հիսուսին։ Առաքյալը իր աղոթքի մեջ հստակ ուղություն, հստակ դիրքորոշում, կեցվածք ու համոզում է հայտնում, որի միջոցով այսօր մենք եւս պիտի նայենք մեր ընթացքը։ Առաքյալն ասում է «դրա համար», եւ այդ «դրա համարը» շատ հստակ ձևով առաքյալ իր գոհության աղոթքի մեջ, առաջին համարների մեջ հստակեցնում է, որ այս եկեղեցին հաղորդ եղավ Աստված ճանաչողության շնորին, լսեց եւ պտղաբեր եղավ այս ընթացքի մեջ, լսեց եւ հաղորդակից եղավ Աստծո ճշմարտությանը, ճանաչողությանը։ Դրա համար այն օրից, երբ լսեցինք, չենք դադարում ձեզ համար աղոթելուց, ասում է առաքյալը, եւ աղաչելուց, եւ նայեցեք աղոթքի առաջին կետը, որպեսզի լցվեք նրա կամքի գիտությամբ, ամեն իմաստությամբ եւ հոգեվոր իմաստությամբ։ Հոգեվոր հավատքի յանքում, որպես հավատացյալներ, մենք շատ ենք փնտրում Աստծո կամքը այս հարցի շուրջ, այն հարցի շուրջ, տարբեր իրավիճակներում, երբ որ դեմ առ դեմ կանգնում ենք կյանքի տարատեսակ պարագաների առջև, խնդրում ենք, որ Աստված մեզ իր կամքը հայտնի եւ իր առաջնորդությունը տա, որպեսզի ճիշտ որոշում կայացնենք, ճիշտ քայլեր ձեռնարկենք։ Այստեղ դրա մասին չէ խոսքը։ Այստեղ դրա մասին չէ խոսքը։ Առաքյալը խնդրում է Աստծուն, որպեսզի եկեղեցին լցվի пассив ձևով։ Աստված է հեղինակը, աղբյուրը, տվողը, որպեսզի եկեղեցին լցվի Աստծո կամքի գիտությամբ։ Որն է այդ գիտությունը։ Այս նամակում եւ մեկ քանի այլ նամակներում, որոնք Պողոս բանտից գրեց,
շատ հստակ ձևով ասում է եւ անցնող կիրակի նաեւ շեշտեցինք սա, որ Աստված այն խորուրդը, որ թաքնված էր, անհասանելի էր մարդ արարածին, հայտնեց իր որդու միջոցով։ Քրիստոս եղավ բացահայտված խորուրդը, որի մեջ ու որի միջոցով մենք կարող ենք մոտենալ Աստծուն, ճանաչել Աստծուն, իր կամքը քննել, իր ով լինելը մեր հանդեպ, իր ով լինելը ընդհանուր արարչագործության մեջ, իր ով լինելը այսօր մեր իրավիճակների մեջ։ Բայց այս հատվածի մեջ մանավանդ շեշտը գնում է եւ առաքյալը խնդրում է Աստծուն, որ եկեղեցին լցվի Աստված ճանաչողության գիտությամբ, այն ճանաչողությունը, որը գալիս է իր խոսքի միջոցով, իր խոսքի վրա հենված, եւ միմիայն եկեղեցու մեջ եւ եկեղեցու միջոցով կարելի է սա ստանալ եւ ունենալ, եթե եկեղեցին Աստծո խոսքին հնազանդ, Աստծո խոսքի վրա հենված, Աստծո խոսքի վրա հաստատված շարունակում է իր ընթացքը։ Եվ այսքանը դեռ քիչ է, առաքյալը խնդրում է, որ այդ կամքի գիտությունը լինի ամեն ամբողջական իմաստությամբ եւ հոգեոր հասկացողությամբ։ Սա հաստատում է այն միտքը, որ Աստված ճանաչողությունը կա եւ մնում է մեր բոլորիս միակ փափագը, խնդրանքը, աղերսը, աղոթքը այս երկրի վրա մեր ողջ կյանքի համար։ Ճանաչել Աստծուն ավելիով, քննել իրեն եւ մոտենալ իրեն Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, իր խոսքի միջոցով, հասկանալ իր ով լինելը, ինչպիսին լինելը եւ դրա մեջ ու դրա միջոցով կազմակերպել մեր ողջ կյանքն ու ընթացքը։ Սա աղոթք է, որին կանչված ենք լսելու, ականջալուր լինելու եւ նաեւ սովորելու, թե ինչպես եւ ինչ աղոթել եկեղեցու համար։ Սա աղոթք է, որը խնդրում է Աստծուն, որպեսզի Աստված ինքն իրեն հայտնի ավելիով, ճանաչեցնել տա, եւ այդ ճանաչողության մեջ մենք կարողանանք իրեն ավելի մոտիկից հաղորդակցության մեջ լինել, իր հետ ավելի մոտիկից հաղորդակցության մեջ լինել։ Այս Աստված ճանաչողությունը նաև պիտի օգնի, որ եկեղեցին կարողանա ճիշտ ընտրություն կատարի իր առօրյայում, իր ծառայությունների ու առաքելության մեջ։ Եկեղեցու անհատները, հավատացյալները կարողանան իրենց առօրյա կյանքի մեջ ճիշտ որոշումներ կայացնել, աստվածահաճոյ որոշումներ կայացնել։ Հաջորդ միտքը, որ տեսնում ենք այս աղոթքի մեջ, առաքյալը խնդրում է այս Աստված ճանաչողությունը եւ հետո նաեւ անցնում դրա գործնական տեսանելի դրսեւորումներին։ Ո՞վ է այն անձը, որ փնտրում ու փափագում է Աստված ճանաչողություն։ Ինչ դրսեւորումներ, ինչ հատկանիշներ, ինչ տեսանելի նշաններ պիտի երևան այդ անձի կյանքում եւ գործերի մեջ։ Նայեցեք, ինչ է ասում առաքյալը. «Որպեսի դուք ընթանաք, եւ այս ընթացքը կյանք է, այս ընթացքը հարաբերություն է, այս ընթացքը Աստծո հետ քայլել է, որպեսի դուք ընթանաք, ինչպես արժանի է Տիրոջը ամեն բանում նրան հաճելի լինելով»։ Ինչպես է այդ ամեն բանը դրսևորվում, ինչպես կարող ենք հաճեցնել Տիրոջը, առաքյալն ասում է՝ «Բարի գործով պտղաբեր լինեք եւ Աստծո գիտությամբ աճեք»։ Նայեցեք, ինչ հետաքրքրական է, որ գործը եւ Աստված ճանաչողությունը կողքի է դնում առաքյալը։ Խնդրում է, որ անհատը, հավատացյալը եկեղեցին Աստված ճանաչողության կամքի փնտրտուքի մեջ լինի եւ դրա տեսանելի դրսեւորումը բարի գործերով է։ Բարի գործերով։ Երբ որ ասում է բարի գործ, երբեք ձեր մտքով չանցնի ինչ որ բան անելը, ցուցադրական, տեսանելի, շոշափելի, աղքատին հաց տալով, կարոտյալին հասնելով բարի գործերը, այստեղ ավելի մեծ հասկացողություն ու իմաստ ունեն։ Բարի գործերը, որոնք հաճեցնում են Աստծուն, կենտրոնում դնում են Աստծուն, փառքը բերում է Աստծուն, եւ դրա մեջ ու դրա միջոցով միմիայն Աստված է փառավորվում։
Եթե պիտի Երևան, նա է Երևում։ Եթե մեկի անունը պիտի տրվի, նրա անունն է տրվում։ Եթե մեկը պիտի կենտրոնում լինի, նա է կենտրոնում լինում։ Հավատքը առանց գործերի մեռած է։ Բայց այդ գործերը ցույց պիտի տան միմիայն նրան եւ ուրիշ ոչ մեկի։ Հավատքով կատարված գործը փառք է բերում Աստծո անվանը։ Եվ առաքյալն ասում է, որ պատխաբեր լինենք բարի գործերով եւ Աստծո գիտությամբ աճեք։ Հետաքրքրական է, որ վերջերս ինչքան որ ավելի խորն եմ սերդում Աստծո խոսքը եւ մանավանդ Պողոսի միտքը ու նամակները, Աստված ճանաչողությունը շեշտվում եւ շեշտվում է։ Անհատը, հավատացյալը, եկեղեցին առանց այս ընթացքի, առանց այս շարունակական ընթացքի չեն կարող գոյատևել։ Եթե ընդունված է ասել, որ աղոթքը շնչառության պես է, այսօր թույլ տվեք ասելու, որ աղոթքը, Սուրբ Գիրք կարդալը ինքնանպատակ չեն, դրանք պետք է օգնեն, որ մեր մեջ Աստված ճանաչողությունը աճի, Աստծուն մոտենալը, Աստծուն հասկանալը, իր խոսքին հնազանդ կյանքը, եւ այս փոփոխությունը պետք է լինի յուրաքանչյուրիս կյանքում։ Առաքյալը շարունակում է ասելով, որ ոչ միայն սա, այլ նաեւ նրա փառքի զորությամբ պետք է զորանանք, մեկ այլ տեսանելի պտուղ, նշան, որ Աստված ճանաչողության Աստծո կամքը փնտրելու արդյունք եւ դրսեւորում պիտի լինի մեր կյանքում, դա էլ Աստծո փառքի զորությամբ ամբողջությամբ, կիսած չէ, ամբողջությամբ զորացած։ Եվ դա ինչպես է դրսևորվում՝ համբերություն, համառություն, դժվարությունների, հալածանքների, նեղությունների մեջ ուրախությամբ։ Առաջի դարի եկեղեցին ապրում էր մի հասարակության մեջ, ուր իշխող տարերը, մեծամասնությունը միշտ դժվարացնում էր փոքրամասնությունը, փոքրամասնություններին, եւ մեծ կրոնները, մանավանդ նոր քրիստոնեական շարժումը, որ սկսվել էր, մեծ կրոնները հետապնդում եւ հալածում էին փոքրամասնություններին։ Առաքյալն ասում է, որ Աստված ճանաչողության գիտությունը օգնում է, որ ամբողջական համոզումով, առանց կասկածի, առանց թերարժեքության զգացումի, առանց խաղաղությունը գործնելու կարողանաս դիմակայել ցանկացած իրավիճակ։ Եթե առաջի դարում հալածանքը ֆիզիկական եւ դրսից էր, այսօր այդ հալածանքը կերպերու ձեր կարող է ստանալ, որովհետեւ մենք ապրում ենք մի այնպիսի աշխարհում, ուր, ինչպես որ առաքյալն է ասում, տակավին Աստված թույլ է տվել, որ այս աշխարհի իշխանը պետք եղած բոլոր գործիքները, միջոցները, կերպերն օգտագործի։ Սա չի նշանակում, որ Աստված թուլացել է կամ թուլացրել է իր դիրքերը։ Աստված իր ժամանակի մեջ ամեն բան պիտի հայտնի եւ հստակեցնի, եւ սա եւս իր կամքի մեջ է։ Եկեղեցին կանչված է համառությամբ, համբերությամբ, ուրախությամբ, Աստծո կողմից զորացած դիմագրավել բոլոր հալածանքները։ Առաքյալը անձնական փորձառության մեջ ասում է, երբ որ տկար եմ, այն ժամանակ զորավոր եմ։ Ինչու են պատահում դժվարություններ մարդու կյանքում, չգիտեմ ձեր պատասխանը, բայց իմ փորձառությունս եւ Աստվածաշնչի վրա հիմնված փորձառությունը հետեւյալն է ասում, որ Աստված դժվարությունների միջոցով սրբացնում, սրբագործում, մաքրագործում է անհատին, նաեւ եկեղեցուն, եւ մի տրտմեք, երբ որ դժվարություններ են պատահում, այլ փորձեցեք հասկանալ դրա մեջ ու դրա միջոցով Աստված ինչ ունի սովորեցնելու ձեզ։ Առաքյալը նաև շարունակում է եւ աղոթքի
մեկ այլ հարթակի վրա է բարձրացում եկեղեցուն, ասելով, որ մենք կանչված ենք նաև գոհություն մատուցելու հորը, գոհություն մատուցելու հորը, որ մեզ արժանացրեց մասնակից լինելու բաժին հասած ժառանգությանը լույսի մեջ։ Այս միտքը տարբեր կերպերով կարող եք տեսնել առաքյալի մյուս նամակներում, բայց հիմնական ասելիքը, շեշտադրումը սա է, որ մենք չէ, մեզանից չէ, մեզանով չէ, եթե մեզ մնար, խավարի մեջ պիտի դեգերեինք, մահվան շուքի ձորի ստվերների մեջ պիտի կորսվեինք, եթե մեզ մնար, երբեք մեր կրնակը, մեր մեջքը չպիտի դարձնեինք դեպի Աստված։ Սա շնոր է, և մենք կանչված ենք ամեն օր, ամեն վարկյան, անհատապես, և երբ որ գալիս ենք միասնաբար գոհանալու Աստծուց այդ շնորի համար։ Բայց գոհանալուն զուգահեռ մենք կանչված ենք նաև այդ համոզումով ապրելու։ Եվ նայեցեք առաքյալը ինչպես է շարունակում այս միտքը։ Գոհանում ենք հորից, որ արժանացրեց, 13-րդ համարն ասում է, մեր կարգավիճակը փոխեց։ Մեր կարգավիճակը փոխեց, մեզ խավարի իշխանությունից ազատեց ու մեզ իր սիրելի որդու արքայության մեջ փոխադրեց։ Սրանք միայն բարակաբակցություններ կամ բարեր չեն, սրա մեջ և այս նախադասության մեջ ու միջոցով երևում է Քրիստոսի փրկագործությունը, Քրիստոսի ամբողջական գործը անհատի համար, որով նա ազատագրեց մեզ։ Եվ որ ասում է ազատագրեց, նկատի ունի սպառնալիք կար, մահվան սպառնալիք, որի մեջ ու որի միջոցով մենք իսպառ ոչնչացված և կորսված էինք։ Աստված է փրկագնողը և ազատագրողը։ Աստված մեզ ազատագրեց խավարի իշխանությունից և փոխադրեց իր որդու թագավորություն, լույսի թագավորություն։ Սա նշանակում է, որ այլևս և կոչ է այս նամակի մեջ այս եկեղեցում, պետք չունեք հաճեցնելու խավարի իշխանությանը, պետությանը, տերությանը և այն բոլոր ուժերին, որոնք ձեր կարծիքով սպառնալիք են ձեզ համար։ Եվ որ Իսրայել գերության մեջ էր, Եգիպտոսի լծի մեջ, կարծես առաքյալ այս միտքն է բերում և հիշեցնում, Աստված մեծ գործ կատարեց, միջամտելով, վերցնելով իր ժողովուրդը և տեղափոխելով դեպի խոստացյալ երկիր։ Նոր կարգավիճակի մեջ այդ ժողովուրդը կարելի չէր, որ կախված մնար, կապված մնար, վախեր ունենար, կասկածներ ունենար, որ ինքը տակավին, գերության, ստրկության մեջ է։ Նույնը նաև մեր հոգևոր հավատքի կյանքի փորձառության մեջ, Աստված իր որդու միջոցով մեկ անգամ և ընդմիշտ փրկագործություն իրականացրեց և կարգավիճակի փոփոխություն եղավ։ Երբ որ մենք կասկածի տակ ենք դնում սա, մենք մեզ գերի ենք դարձնում, մենք մեզ գերի ենք դարձնում համոզումների, մոտեցումների, մտածելակերպի և ամբողջապես չենք վայելում Աստծո ազատագրումը, փրկագործությունը։ Զգուշ եղեք, որովհետև Աստված ինքն է Տերը, ինքն է առաջնորդը, ինքն է փրկողը, ինքն է ազատագրողը։ Աստված, ում որ փրկում է, նրան պահում է, ում որ փրկում է, նրան առաջնորդում է, ում որ փրկում է, որպեսի իր անվանը փառք բերի, նաև օգնում է, զորացնում է և ամուր է կանգնեցնում։ Այս իմաստով կասկածի տակ դնել Աստծո գործը և ենթակա լինել այլևայլ համոզումների, եկեղեցու այս նույն կարգավիճակի և փորձառության մեջ է դնում այդ ընթացքը և գործելակերպն ու ապրելակերպը։ Աստված իր որդու միջոցով
մեզ ազատագրեց, ոչ միայն դա, նաև փրկեց, ոչ միայն դա, նաև մեր կարգավիճակը փոխեց։ Եվ նայեք, ինչպես է ավարտվում այս հատվածը։ Նա նաև մեզ ներեց, որի միջոցով ունենք փրկություն, այսինքն մեղքերի թողություն։ Փրկագործումը եւ թողությունը, մեղքերի թողությունը կողք-կողքի են, միասին են։ Եվ սա եւ այս թողնելը, թողություն բառը իր իմաստը եւ նշանակությունը ունի, որ նշանակում է չեղյալ համարել պարտքը եւ դուրս դնել, հեռացնել հանցանքները կամ մեղքերը։ Աստված Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով մեզ ոչ միայն ազատագրեց, մեզ ոչ միայն տեղափոխեց, այլ նաև մեր պարտքը չեղյալ համարեց։ Եվ սրա մեջ ու սրա միջոցով մենք կանչված ենք տեսնելու ոչ թե մեր արժանիքը, այլ Աստծո շնորը։ Թողության մեջ, ներողամտության մեջ, հանցանքները ներելու մեջ Աստծո շնորն է, որ իշխում է։ Եվ սա մեծ քաջալերություն է անհատին հավատացյալին այսօր։ Քաջալերությունը պիտի դրսևորվի ապրելաձևով, հնազանդությամբ, առանց խոսքին հնազանդելու, առանց հավաքական, միասնական հնազանդության, խոսքին եւ խոսքի մեջ միմյանց քաջալերելու, մենք չենք կարող նաեւ այդ փորձառությունը ապրել միասնաբար։ Աստված ներել է մեզ, Աստված փրկել է մեզ, Աստված ազատագրել է մեզ, Աստված մեզ նոր կարգավիճակի վրա է դրել, որի մեջ կանչված ենք քայլելու որպես լույսի որդիներ։ Պողոսի այս աղոթքը հիշեցում է, եւ Պողոսի այս աղոթքը կոչ է, որպեսի եկեղեցին այս աղոթքը որդեգրի, այս աղոթքի միտքը, հոգին դարձնի իր աղոթքը եւ կենսաձևը, եւ այս աղոթքի միջոցով կարողանա միշտ եւ մնայուն Աստծո առաջ գալ, խնդրելու իր կամքի գիտությունը տեսանելի պտուղներով եւ այն համոզումով, որ Աստված մեզ լույսի որդիներ է դարձրել իր որդու միջոցով, եւ դա իր մեծ շնորհն է իր փառքի համար։ Ամեն։ Ես առաջարկում եմ, որ մի պահ մեր նստած տեղերում լուր խորհրդածենք մեր լսած նյութի վրա։ Եկեք մտորենք ու մտածենք, Աստված ինչ ունի մեզ ասելու այսօր ամեն մեկիս, մինչ լսեցինք իր խոսքը, եւ այս խոսքի վրա խորհրդածելով կան արդյոք համոզումներ, գաղափարներ, մտքեր, որ տագավին մեզ վախեցնում են, մեզ անհանգստացնում են, եւ Քրիստոսի ամբողջական փրկությունը մեզ համար կարծես ամբողջական չի, դեռ տարագուսանքներու հարցեր ունենք։ Պիտի խնդրեմ, որ լուրջ եւ լրջորեն մտածեք սրա մասին։ Եթե ձեր կյանքում կան բաներ, որոնք ձեր եւ Աստծո միջև պատ են, արգելք են, պատնեշ են, նշանակում է, որ այս եկեղեցու փորձառության միջոցով ենք, փորձառության միջով ենք անցնում։ Աստծո ամբողջական փրկությունը կարծես թե բավարար չի եւ մենք տագավին փնտրում ենք այլ բաներ։ Բայց հույս կա, եւ առաքյալ այդ հույսի շեշտադրումով է, որ այս աղոթքն է բարձրացնում, եւ ուրեմն եկեք մենք եւս մեր լուր աղոթքը բարձրացնենք Աստված այս խոսքերի վրա հենված։ Մի պահ լուր աղոթենք, որից հետո կշարունակենք։ Շնորհակալ ենք Սուրբ Այր, որ այս նամակի մեջ եւ այս նամակի միջոցով այսօր նաեւ խոսում ես մեզ եւ հիշեցնում, որ քո որդու Տեր Հիսուս Քրիստոսի գերիշխանությունը եւ գերակայությունը վեր է, բարձր է, ամբողջական է,
մեր ցանկի, հավատքի, փրկության եւ մեր հավատքի ցանկը հավաքականորեն ապրելու համար։ Շնորհակալ ենք Տեր, որ առաքյալի շուրթերով նաեւ այս աղոթքն ես բարձրացնում եւ հիշեցնում ես, թե մեր աղոթքը ինչպիսին պիտի լինի։ Եվ մենք ինչ ենք կանչված փնտրելու, փափագելու, խնդրելու եւ ինչպես ենք կանչված ապրելու քո արչեւ։ Շնորհքարա Տեր, որբեսի այս կարգավիճակի փոփոխությունը ամբողջապես անդրադառնա մեր ցանկի որակի վրա, ընթացքի վրա, եւ կարողանանք փառաւորել քո Սուրբ անունդ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։